Իմ գնահատմամբ մենք այլևս չենք կարող խոսել Բարձրագույն դատական խորհրդի որպես ինստիտուտի մասին, այլ կարող ենք խոսել Կարեն Անդրեասյանին առընթեր խորհրդակցական ինչ-որ մարմնի հետ մասին։ Իմ պատկերացմամբ այսօր արդեն կարող ենք դա արձանագրել, երբ Բարձրագույն դատական խորհուրդը գնալով ավելի մեծ թվով է կայացնում միաձայն որոշումներ։ Եթե մենք վերլուծենք 2018 թվականից հետո ձևավորված այս կառույցի որոշումները, ապա տեսնենք, որ ոչ միայն որոշումները շատ հաճախ միաձայն չէին, այլև հատուկ կարծիքներ էին, չհամընկնող հատուկ կարծիքներ էին շատ հաճախ դատավորների և հատկապես դատավորների, բայց նաև իրավաբան գիտնականների կողմից շարադրվում, դրանք հրապարակվում էին, հաճախ իրավաբանական հանրությունը նույնիսկ ավելի մեծ, այսպես, կշիռ էր հաղորդում հենց այդ հատուկ կարծիքներին, ստանդարտ պրոցեսը, իրավաբանության զարգացման պրոցեսը։ Հիմա մենք տեսնում ենք գնալով ավելի շատ միաձայն որոշումներ, իսկ եթե որոշումները միաձայն չեն, տեսնում ենք, որ տարօրինակ բան է տեղի ունենում, միթե դեմ ես քվեարկել, ուրեմն տրամաբանությունը պետք է հատուկ կարծիք գրես, որ մարդիկ հասկանան, թե ինչու ես դեմ քվեարկել։ Լինում են դեպքեր, երբ մարդիկ դեմ են, բայց հատուկ կարծիք չլինում։ Սա է վերջին շրջանի տենդենսը։ Գուցե նաև դրա պատճառներից մեկն այն է, որ հատուկ կարծիքներում արտահայտված մոտեցումները հետագայում փաստարկ են դառնում։ Այսինքն, էլի էստեղ խոսքի ազատության, եթե այդպես կարելի ասել, պետք շատ ավելի լայն առումով խնդիր կարող է լինել, ավելի լավ է քիչ խոսել, որպեսզի հետո քո արտահայտած դիրքորոշումների գերին չդառնաս։ Կոնկրետ գործերից մեկով, դատավորներից մեկի մասով այդ հարցը նաև հրապարակավ է բարձրացվել։ Ինչպես ես դու կողմ քվեարկում միանգամից դատավորի լիազորությունների դադարեցմանը, եթե դու հատուկ կարծիք ես ժամանակին գրել, որտեղ գրել ես, որ անգամ խիստ նկատողություն կարգապահական պատասխանատվության միջոցը կիրառելի չէ, որովհետև դատավորը երբևէ ենթարկված չի եղել կարգապահական պատասխանատվության, իսկ միանգամից խիստ նկատողություն տալ շրջանցելով նախազգուշացումը, հետո նաև նկատողությունը իրավաչափ համարվել չի կարող։ Եվ հետո դու ստորագրում ես որոշման տակ, երբ որ միանգամից կիրառվում է ոչ թե խիստ նկատողություն, այլ այսպես մահապատժին հավասար, եթե սա լիներ այսպես այլ իրավունքի ճյուղ, ապա դա մահապատիժ կլիներ, մահապատիժին հավասար դատավորի կարգավիճակի առումով պատասխանատվության միջոց լիազորությունների դադարեցում, այսինքն սուբյեկտը վերանում է որպես այդպիսի։ Եվ մենք տեսնում ենք տենդենս, որ ես վստահ եմ, շուտով մենք կունենանք իրավիճակներ, դու եթե իհարկե միջոցներ չձեռնարկեն, դա հաշվի առնելով նաև մեր կամ այլ հանրության ներկայացուցիչների բարձրացրած հարցերը, հիմա փաստը մի քիչ նկատի ունեմ, բնականոն զարգացման պայմաններում Կարեն Անդրեասյանը, չեմ ասում Բարձրագույն դատական խորհուրդը, իր խորհրդակցական մարմիններով գուցե արդեն միաձայն որոշումներ կսկսի կայացնել։ Բայց հնարավոր է նաև մենք ունենանք դեպքեր, երբ զուտ ցուցադրականության տեսանկյունից մենք այլ իրավիճակ ունենանք։ Ինչու, որովհետև մենք խոսում ենք իհարկե արդարադատության նախարար և Բարձրագույն դատական խորհրդի նախագահ կապի հարաբերությունների, գործնական հարաբերությունների, դրա հիման վրա անկողմնակալության հետ կապված խնդիրների մասին, բայց այդ մարդիկ նախապատրաստում են դեպքեր, և երկասնեմ, որ տեսեք, մենք նաև ունենք իրավիճակներ, և արդարադատության նախարարը միջնորդություն է ներկայացնում, և մենք մերժում ենք։ Սա միանգամից մեկ հարվածով երկու նապաստակի խնդիր է լուծում։ Առաջինը ստեղծում է իրավիճակ, երբ որ այս փաստարկներին կարող են հակափաստարկել, ցույց տալ օրինակները, որ տեսեք, եղել է միջնորդություն, որը չի բավարարվել, որով չեն բավարարվում, և երկրորդ, այդ նույն դատավորների մասով ձեռք են բերվում, ըստ ամենայնի ձեռք են բերվում լրացուցիչ լծակներ այդ դատավորների հետագա պատշաճ և խելոք գործունեությունը ապահովելու տեսանկյունից։ Այսինքն, մենք մոտավորապես 90-ականների մասին խոսքնած, ես կարծում եմ նույնիսկ ոչ թե 90-ականների մասին, երբ խոսում ենք, 90-ականների առաջի կեսի մասին կարող ենք խոսել, 90-ականների երկրորդ կեսին այսքան միանշանակ իրավիճակ չէր, խնդիրները շատ էին, բայց այդ խնդիրները համենայն դեպս լուծման դինամիկայի մեջ էին, այլ ոչ թե վատթարացման դինամիկայի մեջ էին։ Երբ անգամ անցյալ տարի դատավորներից մեկի նկատմամբ քրեական հետապնդում հարուցվեց ոչ միայն այս
այս խնդիրը դարձավ հանրության կամ իրավաբանական հանրության ավելի լայն հանրության լայն շերտերի քննարկման առարկա, այլև դատավորների միությունը որոշակյովեն արձագանքեց. Այսօր մենք տեսնում ենք նույնպես լայն հնչեղություն ունեցող խնդիրներ, որոնք ուղղակիորեն վերաբերում են դատավորներին, բոլորի կողմից հաստատված փաստ է, որ մենք գործում ենք կեց առաբերդվածության և դրանից ախող խնդիրների հետ, բոլորի կողմից կարծում ենք կրկնվի, որ դատավորների խոսքի ազատությունը բոլոր դատավորներին, իհարկե խոսք և միտք ունեցող դատավորներին, երևի թե իսկ մենք որպես կանխավարկած նրանից ենք ելնում, որ բոլոր դատավորները միտք ունեն, բոլոր դատավորները նաև դիրքորոշումներ ունեն, բոլոր դատավորներին վերաբերող խնդիր է, բայց մենք տեսնում ենք, որ արձագանքը այնպիսին չէ, ինչպիսին էր օրինակ մեկ տարի առաջ. Դա նշանակում է, որ այս մեկ տարվա ընթացքում ինչ-որ քաղաքական թիմին, իրենց քաղաքական թիմի անդամների գործուղման ճարապարով, այնուհանդերձ հաջողվել է դատական իշխանությունը ենթարկեցնելու գործը առաջ բերել։ Ես իմ պարտքը կհամարեմ այստեղ նաև որոշակի ուղերձ այն մարդկանց, ովքեր որ ստիպված են այս ընթացքում աշխատել դատական իշխանության անկախությունը եւ դատական իշխանության ինքնահարգանքը եւ արժանապատվությունը նվաստացնող պայմաններին։ Ուզում եմ ասել, որ սա ինչ-որ բացառիկ process չի։ Երբ մենք դիտարկում ենք այն երկրների փորձը, որտեղ որ դատական իշխանությունը իրոք կարողացել է ամուր տեղ գրավել հանրային կյանքում և դառնալ մարդու արժանապատվության երաշխավոր, մարդու իրավունքների երաշխավոր, այդտեղ այնպես չի եղել, որ ինչ-որ մեկը գրքում ինչ-որ մի բան է գրել, չգիտեմ, մեզ համասարաններում սովորեցնում են, Ջոն Լոկի իր գրքում սա գրեց, Մոնտեսկյոն իր գրքում նա գրեց, ասեց երկու իշխանություն չէ, երեք իշխանություն պետք է լինի և խնդիրները լուծվեցին։ Ոչ, դա երբեք չի եղել թղթի վրա ինչ-որ մի բան գրելով, դա եղել է պայքարով։ Նույն անգլիական փորձը ցույց է տալիս, որ մարդիկ նույնիսկ երկար տարիներով Tower-ի բանտախցերում են հայտնվել իրենց կարծիքը արտահայտելու համար։ Գնացեք և ուսումնասիրեք, տեսնեք 17-րդ դարում, 18-րդ դարում ինչպիսի փորձ է եղել, այդպես է նվաճվում դատավորների դատական իշխանությունը։